Բարև ձեզ, իմ սիրելի ժողովուրդներ, ես այսօր ձեզ շատ հիանալի բան եմ ցույց տալու։ Մենք բան փորձելու ենք երկու տարբերակով փախնել այս գործանողներից և պետք է դրան մասին ոչ մեկ չիմանա։ Ես հիմա կկատարեմ կամերան միացրած այդ երկուսները և կտեսնենք, մեզ հաջողվում է այդ երկուսը, թե չէ։ Գնացինք, հիմա արդեն հասանք այդ գործանողներին կանց։ Պետք է շատ կամաց գնալ։ Ժողովուրդ, ոչ մեկ չես լսում։ Հիմա հանգիստ գնում ենք և պետք է ոչ մեկ չտեսնի։ Ահա։ Չէ, չէ, այդ ոչ մեկ Ահա, որ ջուրդ։ Հիմա ցեխերի մեջ չմտնենք։ Վայ մամ ջան։ Ես չեմ պատկերացնում, աս ինչ ցեխոտ տեղ ա։ Ժողովուրդ, պետք է մե զգույշ լինել։ Մենք հիմա պետք է մի ձև Մենք պետք է մի ձև մտածենք փախնել տեղը։ Ժողովուրդ, այս է, հիմա այս տեղով պետք է մի ձև փախնենք։ Մի վայրկյան եք, ժողովուրդ, ես հեսա գալ։ Չգիտեմ, ժողովուրդ, անցնեմ այս փուլը։ Ժողովուրդ, ես ընդհանրապես չեմ կասկածում, որ իմ հետ սենց բան կլիներ, բայց արդեն կասկածեցի։ Տեսա, այս ամենը։ Ես պետք է հենց հիմա այս տեղով անցնեմ և մի ձև փախնեմ այստեղից։ Բայց սա առաջին տարբերակովն է։ Երկրորդ տարբերակով չգիտեմ ինչ պետք է անեմ, բայց ես արդեն երկրորդ տարբերակն եմ մտածել։ Ժողովուրդ, հիմա այստեղից զգույշ անցնել։ Ժողովուրդ, հիմա այս գլուխս չտամ պատին։ Մի ձեռով բռնում ենք։ Ժողովուրդ, մի ձև պետք է անցնել այս վայրենի տարածքը։ Ժողովուրդ, վերջ, անցա, ժողովուրդ։ Հիմա հանգիստ պետք է վազենք, որ ես կարողանամ հաղթեմ։ Բայց սպասեք, ավտո պետք է չտենա, սա ավտոն թողեք գնա առաջ, հեսա մենք հանգիստ կգնանք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ժողովուրդ, փախնում ենք։ Ժողովուրդ, առաջին տարբերակում անցանք։ Յուհու, անցանք, ժողովուրդ։ Սա էլ այն տեղը, որտեղով ես պետք է մտնեմ նորից ներս և երկրորդ տարբերակը ձեզ ցույց տամ, իմ սիրելի ժողովուրդներ։ Մտնում ենք ներս։ Եվ փորձում ենք սա երկրորդ տարբերակով անենք և մեր վիդեոն կավարտվի։ Կներեք, որ քիչ եմ դիտել, 3-5 րոպե, բայց դե հետո էլի։ Օ, ես հասկացա ոնց փախնենք։ Ցոքն գլխարկս հանել եմ, ոչ մեկ պետք է չիմանա։ Այս տարածքով ենք փախնում։ Չի, ժողովուրդ, սխալ տեղով եկա։ Ժողովուրդ, գնա, թարս էի գնացել, այս փետերի վրայով գնամ, ավելի ճիշտ եկածների, այ հիմա փետերի վրայով, ոյ, ժողովուրդ, շարժվող փետեր են։ Ժողովուրդ, մարդկանց մոտ ենք, պետք է լուռ լինենք, մեզ չլսեն։ Վերջ, ժողովուրդ, անցանք այս վայրենի տարածքը։ Հիմա մնում է, որ մենք օրինակից այս տարածքն էլ անցնենք և խաղը ավարտվում է։ Նորից նույն տեղը, ուղղակի ես գիտեք ոչ, ճանապարհով էի եկել։ Անցած անգամ այն ճանապարհով գնացել էի դեպի այնտեղ, իսկ հիմա այն ճանապարհով եկա այստեղ։ Սա էլ իմ քույրիկը։ Ժողովուրդ, արդեն գործը սկսում են, ես հիմա մի ձև այստեղով նորից պետք է փոխնեմ ինձ, բայց չգիտեմ, մի հատ ուրիշ ձև էս անգամ պետք է փոխնենք։ Ա, հասկացա ոնց։ Բայց քույրիկս նայում է, չեմ կարող անցնեմ։ Լավ, լավ, մի բան մտածենք, որ քույրիկս չնայի ինձ։ Մտածեցի, արդեն քույրիկս թեքվեց այն կողմ և ինձ չի տենում։ Մենք հանգիստ կարող ենք փախնել։ Ժողովուրդ, անցնելու վախտն է։ Այսպես։ Դնում ենք ոտքը այս քարի վրա։ Սուս։ Ժողովուրդ, երկրորդ տարբերակն է անցա։ Վազում ենք դեպի, դեպի այս կողմ։ Ստես չունիմ, ժողովուրդ, շատ կարոտում եմ ձեզ։ Իմ քույրիկը վերջը պալիտ արեց ինձ։ Ստես չունիմ, սիրելի ժողովուրդ։